Լորու մարզպետի տեղակալ Անդրեյ Ղուկասյանը հանդիպում էր հրավիրել մարզի խոշորացված համայնքների տնտեսական զարգացման պատասխանատուների հետ, առիթը քննարկել համայնքների հետագա զարգացման տեսլականները։ Մարզպետարանի զարգացման ծրագրերի զբոսաշրջության և վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանն ասում է, որ պետական աջակցությամբ իրականացվող ծրագրին մարզից դիմել են մարզի ընդամենը 15 համայնքներ, ներկայացվել է 23 ծրագիր, ինչը չափազանց փոքր թիվ է։ Փոխմարզպետն առաջարկում է անկախ ֆինանսավորման աղբյուրներից մշակել և ձեռքի տակ ունենալ զարգացման ծրագրերի պատրաստի փաթեթներ, որպեսզի ներդրումներ ներգրավելու դեպքում հնարավոր լինի դրանք անմիջապես առաջարկել ներդրողին։ Նա նաև առաջարկում է հաջորդ հանդիպմանը ներկայացնել մեկական ներդրումային ծրագիր։ Ձեր համայնքների խնդիրները դուք ավելի լավ գիտեք, եւ դրանից ակնկալում եմ շատ ակտիվ եւ լավ աշխատանք։ Եթե այդ ամեն ինչի մեջ դուք ձեզ տեսնում եք եւ կարողանում եք այդ ամեն ինչը կատարել, լավ արդյունք պետք ունենաք, չէ՞, ուրեմն ոչ մի բան չի ստացվի։ Անկեղծ ասեմ, այս առցած ինչքան որ փորձել եմ նայեմ, թե ինչ ա կատարվում բան, իմ չգիտեմ, սուբյեկտիվ կարծիքով աշխատանքները շատ թույլ են արվել, այդ համագործակցությունը լավ չի ստացվել, հիմա դա պետք ա փորձենք փոխենք, դա իմ կարծիքն ա, կա համայնքներ կա, որ տենց չի, բայց ընդհանուր տպավորությունը տենց ա, որ աշխատանքները մյուս կազմակերպությունների հետ, մարզպետարանի հետ և այլն, մենք այս ընթացքում ունեինք ժամկետներ, չէ՞, որ ծրագրեր էինք ուզում, մեռանք ընտրելու, ոչ գիտեմ ինչով, բայց առանձնապես աշխատանք չտեսանք ոչ մի համայնքի կողմից, որ մեզ նորմալ ծրագիր ներկայացնի։ Փոխմարզպետ Ղուկասյանը ներկաներին հորդորեց անկաշկանդ խոսել ներհամայնքային խնդիրներից։ Թումանյան համայնքը ծրագրեր չի ներկայացնում ֆոնդային բյուջեի մասում գումարներ չունենալու կամ դրանց սողության պատճառով։ Թումանյան խոշորացված համայնքի ղեկավարին լրացնում է Օձուն խոշորացվածի ղեկավարի տեղակալ զարգացման ծրագրերի պատասխանատու Արմինե Միքայելյանը։ Խոսում է համայնքի անբարեկարգ ճանապարհներից, գոյուղատար համակարգի բացակայությունից ու ոռոգման հետ կապված հիմնախնդիրներից։ Այսինքն պետք է հասկանանք, այդ գումարը պետք է տեղ անենք, թե ինչ անենք, մի բան անենք, որ դրանից հետո էլ այդ տարածից հետո հաջորդ քայլն անենք, որ մեր համայնքը զարգանա։ Վանաձորի տնտեսական զարգացման պատասխանատու Հայկ Լևոնյանը դիպուկ օրինակներ է բերում քաղաքի գույքագրման գործընթացի վատթար վիճակից։ Չօգտագործվող տարածքների համար գույքահարկը 20 անգամ բարձրացնելու առաջարկն արդեն Վանաձորի ավականն է ներկայացրել։ Մարդիկ, ովքեր որ սեփականատերեր են, իրենք հնարավորություն ունեն գումարները տալ, կամ թող մեր բյուջեն լցնեն, կամ թող վերադարձնեն, այսինքն պարտքի դիմաց ինչ-որ ձևով հարկադիր ծառայության միջոցով եւ այլն, մենք կարողանանք այդ գույքերը հետ վերադարձնել։ Այլապես հնարավոր չի սեփականություն զրկել, կամ պետք է գերակա շարժ ճանաչվի, ինչպես գիտեք, հիմա մեր քաղաքապետարանը կարելի ասել դարձել է ցս կները իհարկե արտահայտությանս համար, բայց անիմաստ օֆիս, որովհետեւ մենք բավականին տարածքներ եւ այլն, որ թվում է թե ազատ են, իրականում դրանք սեփականատերեր ունեն, ովքեր որ մի քիչ էլի կարող ակոպի փնչի, բայց թշնամու պես են իրանց կան, այսինքն խողը ունեն, բայց իրանց համար կարող միակ ճամբար առնեն քանդեն ծախերին օրինակ, եւ այլն եւ այլն։ Իմ առաջարկը եղել է հետեւյալը, որ ավականում իստով իրավական ակտ ընդունվի, այդ չօգտագործվող, այսպես ասած, ոսկի տարածքների համար գույքահարկը բարձրացվի ոչ թե 1 կամ 2 անգամ, այլ 20 անգամ։ Խնդիրը առաջացրել են հենց համայնքապետերը, որ այսօր այդ տարածքները կան, բայց չեն օգտագործվում։ Ուղղակի հանձնել են իրենց բարեկամներին, հետևաբար ունենք եւ ինչ ունենք, բայց փորձենք շտկենք այդ համատարած խնդիրը։
Noi am mai întâlnit niște anotări pe procese de la celălalt imagini de cam la ce vor am mai întâlnit vor de la Hovcase în cuva pe tia porină. Da. Հանդիպման ներկայացկային կառույցի մարզային ներկայացուցիչներն առաջարկեցին ծրագրերի մշակման, բյուջեների կազման դասընթացներ անցկացնել տնտեսական զարգացման պատասխանատուների համար, ավելի իրատեսական ու արդյունավետ ծրագրեր ձևավորելու նպատակով։ Հերմինե Այվազյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։